Երկարատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ դեղձանիկ Ավետիսի Խաչատրյան Գինոսյանը, ծնված 1941 թվականին Նինոծմինդայի շրջանի Սաթխա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հունիսի 1-ին ժամը 13:00-ին Սաթխայի գերեզմանատանը։ Հարազատները, համագյուղացիները խորը վշտով սգում են իրենց սիրելի դեղձանիկ Գինոսյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Մշուշոտ մի օր, հուսահատ, անզոր, գերի կդառնամ ցավերից տանջող։ Ու կմոտենա իմ մահն ինձ անտես, կհալվեմ դանդաղ այրվող մոմի պես։ Իմ հրաժեշտի վերջին վայրկյանին կուզեի տեսնել իմ զավակներին, սնարին հանգչող աղոտ աչքերով, կարոտով նայեմ, ժպիտով վերջին։